որպեսզի շինարական աշխատանքներ կատարվեր տվյալ տարածքում, պետք է կենտանին տեղափոխվեր այլ հատված։ Դա վերաբերվում է եղնիկներին։ Եղնիկներից մեկին իրաբնից տեղափոխում են կողքի բունը։ Եղնիկը գիշերվա ընթացքում փորձում է հետ գնա իր բունը ու գլուխը մցնում է սետկայի արանքը, գիշերվա ընթացքում սատկում է։ Առավոտյան գալիս է պարոն Խաչատրյանը, ասում է, պետք կենդանին սատկել է, կենդանին արժե այսքան գումար, այդքան գումարը ձեր անվտանգությունը, ուշադիր չեղեք գիշերը, հավաքեք տակ։ Ես բացատրում եմ, որ դա իմ մեղավորությունը չի, ես տարածքի անվտանգությունը եմ ապահովում, հնարավորություն չափով ես ծառայությունը իրականացրել, այգում կան լիքը կենդանիներ, ես մի կենդանու համար հատուկ ծառայություն չեմ կարող իրականացնեմ, որովհետև տարածքը բավականին մեծ է, պետք է հսկողություն իրականացնենք։ Ընդ որում այգին հսկվել է ընդհանուր առմամբ 2 հոգով, շատ քիչ մարդկանցով։ Ես տեղեկություն չունեմ, հիմա սուտ կլինի։ Ես ինձի գումար ա ուզի անվտանգությունից, որ բերեն այդ գումարը տանը կենդանուն, կենդանին արժի 800 000 դրամ։ Ես չեմ ընդունել այդ գումարը, բան, ոչ չեմ տվել այդ գումարը, ասել են, որ դա մեր մեղավորությունը չի։ Հետո մենք համաձայնության են գալիս, որ դա եղել է բոլորիս մեղավորություն, ինքը իր վրա մեղավորություն վեկալել է, փոխտնօրեն Մանուկյանը իր վրա մեղավորություն վեկալ։ Դե սեղմով սենց ասեմ ձեզ, ինքը խաբել է, պարզվում է, որ այդ եղնիկը չարժի 800 000 դրամ, վերջի տվյալներով վաճառել են 600 000 դրամ Կարմիր Խաչին։ Հիմա ես մոտիկանում եմ, ասում եմ, պարոն Խաչատրյան, դուք ինձանից 800 000 դրամ գումար եք ուզում, այդ եղնիկը արժի 600 000 դրամ, չեմ հասկանում, ինձ վրա փող եք աշխատում։ Դիմումս տվել եմ, իմ անվտանգության 12 տղաները այդ անարդարության պատճառով դուրս են եկել աշխատանքից, իմ հետ միասին։ 12 աշխատող, ինձ զանգեց, խնդրեց, ասեց, Դավիթ, խնդրում եմ, գոնե մի անգամի շելեն, ես հրատակից չեմ կարա հելեմ, տղերքը թողան գործից, տղաներին, որպեսզի ծառայության մեջ են, ես ծառայության մարդ եմ, խնդրեմ, տղաներին ծառայության պոստերը չեք թողում, քիչ-քիչ դիմումները գնում եք, դուրս եք գալիս։